Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, անընդհատ գտնվում ենք տեղապտույտի մեջ, անընդհատ խոսում ենք նույն թեմանից, որը համոզված եղեք եւ մեր եւ ձեր ընտրողներին հաստատ չի հետաքրքրում, բայց ամեն դեպքում այստեղ խոսք է գնում ընտրակաշառքների մասին։ Ես իմ նախորդ ելույթներից մեկում ասեցի, ձեր կուսակցության ղեկավարը հայտարարել է, որ ամբողջությամբ ընտրակաշառքով են այստեղ նստած մարդիկ։ Մի քանի օր հետո, եթե չեմ սխալվում, հայտարարեց 70%։ Սահմանադրական դատարանում ձեր ներկայացուցիչը հայտարարեց, որ ոչ, մենք չենք վիճարկում ընտրության արդյունքները։ Արդեն քանի օր է դուք եկել եք, ասում եք ընտրակաշառքով։ Նախ այդ արդարացման ռեժիմից կարծում եմ պետք է դուրս գալ, որովհետև հիմա կբացատրեմ ինչու։ Հիմա ուղիղ նորից հարց քաղաքական մեծամասնությանը։ Եթե դուք իրականում կարծում եք, որ այստեղ եկել են թեկուզ մի մանդատ, մի մանդատը մոտավորապես 15,000 ձայնի խնդիր է։ Եթե համատարածությունը բերում ենք ընդհանուր ընդդիմության մոտավորապես 500,000-ի վրա, 15,000-ը հաստատ մտնում է, չէ՞, համատարածության մեջ։ Է գնացեք, վիճարկեիք ընտրությունները, չեղյալ համարեիք։ Դուք պետք է կողմնորոշվեք, ժողովուրդ, ինչ եք ուզում։ Ասում եք համատարած ընտրակաշառք է, մյուս կողմից ձեր ներկայացուցիչը միջայլոց հասարակ մարդ չի, արդարության նախարարի մասին է խոսքը։ Ասում է, չէ, մենք տենց խնդիր չունենք։ Երկրորդը, համատարած կալանքների մասով, երեկ դատավարության էինք, մեր նոյեմբերյանի պատասխանատուին մեկ ամիս տնային կալանք տվեցին նրա համար, որ ինչ որ մի շատ այսպես չէր կարա այդ խնդրանքը կատարվեր, ուղղակի հիմա չբացահայտեմ այստեղ ինչի մասին է խոսքը, ասել է ամսի 7-ը թող անցնի կնայենք, պրոստը բառացի, ամսի 7-ը թե 8-ը անցնի կնայենք, մեկ ամիս տնային կալանք։ Հիմա ես չեմ ուզում, ընդհանրապես անձնական չեմ անդրադառնում, դա չթվա, որ ինձ մեղավոր եմ համարում, չեմ սիրում իմ մասին խոսել, իմ գործընկերները բավականին խոսել են, բայց այդ մասսայական աշխատանքից ազատումները չեք լսում, իսկական չեք տենում անուն ազգանուններով։ Նորից ցանկանալով անձնական իմ մասին խոսել, իմ ընտանիքում էլ կա տենց։ Մեր համար խնդիր չի, խնդիրը ավելի շատ պետության համար է եւ կրթական ոլորտի։ Չեմ խոսա բնականաբար, բայց իսկական չեք տեսնում։ Ես չեմ հավատում, որ դուք չեք տեսնում։ Ես չեմ հավատում, որ այստեղ նստած 64 պատգամավորը շատ կարմիր գծերին վերաբերվող սիրով են ասում այդ խոսքերը։ Ես չեմ հավատում։ Ես լավատես եմ։ Եվ հավատացած եղեք, դուք էլ ձեր մեջ գիտեք, որ ճիշտ եմ անում, չեմ հավատում։ Եռաբլուրի հետ կապված նախ, եթե շփվել եք մեր հերոսների ծնողների հետ, գերեզմանատուն ոչ ոք չի ասում, այնտեղ գերեզմանատուն չի։ Ես ընկերներ ունեմ եւ ձեզ մի ուղիղ բան ասեմ, ինձ համար անձնապես հերոսի ծնողներին, այստեղ հնչեց քաղաքական, չգիտեմ, եւ այլ եւ այլ, ճիշտն ասած մարմինս փշաքաղվում է, բայց պետք է ասեմ, քաղաքական առումով որևէ ձևով օգտագործելը անբարոյականության գագաթնակետն է բոլոր առումներով։ Այդ մարդիկ պետք է սերնդե սերունդ, չգիտեմ, անիծվեն, քրիստոնեական չի անիծվելը։ Այնպես որ ես կարծում եմ, հաշվի առնելով, որ քաղաքական իշխանությունը քանի անգամ չի գնացել որոշակի օրերի Եռաբլուր, կարող էր այդ օրը ուղղակի այսպես շատ զգայուն նայելով այդ թեմային ուղղակի զիջեր չգնար, բայց ոչ թե այդ տեսարանին ականատես լինեինք։ Հիմա նախ Տիկին Ջուլյակյան ասպատառաբանքս փորձ ունի, այդ կրակը հերթեր, որ ասում եք, գոնե չակերտներ դրեք կամ ասեք ինչի մասին է խոսքը, էլի, ներողություն։ Չակե, հա, դրեք, թե չէ տառապանքս փորձ ունի, էլի, մի այդպիսի ձայնագրություն էլ վերցնենք կտրեն, եւս որոշ ժամանակ ստիպված կանցկացնեմ։ Հիմա բերում ենք, հա ջան, չէ, դուք ասում եք, մենք կրակահերթեր ենք արձակել, կպելա, չեմ, ճիշտ ասած, լավ, մեղքի բան չանեմ։ Ճիշտն ասած, համատարած, գիտեք, շատ դժվար է խոսել, հիմա ասենք ձայնագրություններ են, մյուս են, մյուս են։ Այստեղ կա նստած մարդ, անկեղծ իր ամենահարազատի հետ խոսալուց։ Մեր այդ պարզ է, չեք ընդունելու դա։ Դուք չեք լսել քաղաքում այդ խոսակցությունները, ոնց որ մեր մասին է, նու, այսպես ասած, պրասլուշկա որպես այդպեսին պարզ է, որ չէր ելնելու։ Այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական մեծամասնությունը իր մասին գաղտնալսի պրասլուշկա անի, իմ դեպքից փոքր կտոր ասեմ, ընտրականով Վանեցյանը ձերն էր, թե ձերը չէր, կողմնորոշվել։ Հաստատ։ Ես ուրիշ բան գիտեի։ Հիմա, չէ, փոքր հատված եմ ասում, չեմ ուզում նորից բան անեմ։ Տեսեք, երկու հոգի խոսում են իրար հետ, Ղազինյան էս արեց, էն արեց։ Ես քննիչին ասում եմ, հարգելի քննիչ, դուք ապրիլի 1-ից այդտեղ գաղտնալսում եք, ճիշտ ասում, այո։ Արտաքին դիտում, ներքին դիտում, ճիշտ ասում եմ, այո։ Ասում է, այո։ Ասում եմ, ես այդ տարածքում եղել եմ 4-ից 5 անգամ։ Ես էլ շատ խոսացող եմ, էլի, նես չի որ գնում ձկան պես լուռ նստում եմ։ Հանեք, բերեք տենանք, ես ինչ եմ խոսացել։ Ասում է, չկա։ Ասում եմ, պիլինգով իմ հեռախոսը չնայած այդ արդեն քանի ամիս է, ինձնից լավ գիտեն ես որտեղ եմ եւ ինչ եմ անում, բայց ամեն դեպքում հանեք պիլինգով, տեսեք այդտեղ որ երբ եմ եղել, հո ձեր մոտ պուլտով չի այդ անտերը, որ երբ սխմեք զապիս լինի, երբ, այսինքն մտել եմ ներս, զապիսն անջատել եք։ Հանեք, բերեք, տենանք ես ինչ եմ խոսացել այդտեղ։ Ասում է, չկա։ Չի լինում այդպիսի բան։ Իմ մասին է գործը։ Եվ մի հանգամանք եւս խոսում ենք Ղումաշյան գոհարի գործի մասին, ճիշտն ասած, այսպես ճակատագրի հեգնանք անվանենք, թե ինչ անվանենք, մի հայտնի վիդեո կար քաղաքապետի վերաբերյալ, որը տարբեր առումներով շատ քննարկվեց, ես դրա մասին չեմ ուզում խոսել, երբեք անձնական դաս չեմ մտնում, բայց այդտեղ նույն մեկին մեկ, այն որ ասում տոպ տոշտի տենց բան էլ իմ հետ ա եղել։ Նույն մեկին մեկ նույն բանն էր։ Ահագին ժամանակվա անցած ծնունդին քաղաքապետը նվեր էր տվել։ Ստեղ ա որ մենք ձեր օբյեկտիվության մեջ ենք կասկածում։ Ժողովուրդ, եթե գայիք ասեիք, գիտեք ինչ կա, այո, Տիգրան Ավինյանը սխալ ա արել, էս ասում եմ, հիմա որ ուսումնասիրեք, համոզված եմ, հիշում եք, մեկին մեկ։ Չի լինում այդպես քաղաքական, այնտեղ էլի խնդիր եղավ, նորից նույն էլի կասեմ, սկզբից դնելով քաղաքական գնահատական չի նշանակում հետևի ասածը ճիշտ է։ Մեզ էլ քննադատեք, մենք մեզ էլ ենք քննադատում, եթե այդպիսի խնդիրներ ենք ունենում։ Բայց չի ուզում մեր ժողովուրդը այլևս լսի ստեղ, դուք էս եք, դուք էն եք։ Կարմիր գծեր ունեն բոլորը, անկախ քաղաքական հայացքներից, կրոնական հայացքներից կամ, չգիտեմ, ինչ-որ մեկի նկատմամբ հավատից։ Չի կարելի այդպիսի բան անել։ Մեր ժողովուրդը ուզում է լսի կոնստրուկտիվ, ուզում է հասկանալ, վերջերս ազգային ժողովը, որ այսքան բյուջեից գումար է ստանում եւ ծախսում։ Դա վատնում ա, թե իրականում արժե ժողովրդի վրա սա ծախսել։ Այլ պարագայում չի ստացվելու, գիտեք ինչ, մենք, դուք մեր կնոպկեքի տեղը գիտեք արդեն, մենք ձեր, անկեղծ եմ ասում, սենց գործընկերային ես չէի պատկերացնի, որ ձեր հետ կխոսեի։ Բայց վերցնել մարդու կնոպկի տեղը իմանալ, անդադ սխմել, ժողովուրդ, մենք էլ կարանք անենք։ Հավատացած եղեք, երբ որ մեր ֆրակցիան գալիս էր ստեղ, պատրաստ է ամեն ինչի։ Ամեն ինչի, այն մարտահրավերներին, որոնք մեզ կներկայացնեն։ Ամեն ինչի, պարոն Հարությունյան, հավատացած եղեք։ Մենք ամեն ինչով ինչ Ժողովուրդ Առաջին ջան, տեղից մի արձագանքեք։ Հիմա պարոն Ղազինյանի պես եք ձեզ պահում։ Ինչ ասեմ, ասեք հիմա։ Դե արի մնա բարեկրթության սահմաններում։ Պարոն Ռուբինյան, բարեկիրթ բան չասեցի, պարոն Ղազինյան։ Պարոն Ռուբինյան, ձեզ կոմպլիմենտ էի արել, այսպես վարելու հետ կապված, բայց այս երկու օրը ոնց որ մի քիչ դեպի այն կողմ ա գնում։ Բայց կոմպլիմենտը չէի լսել։ Սուբյեկտիվիզմը ոնց որ ձեր մոտ հաղթում ա։ Մի հարց էլ, պարոն Գաբրիելյանը դահլիճում չի, ողջունում եմ պարոն Գաբրիելյանի ասածը, մարդկանց դիմել Հայաստանի Հանրապետության անձնագրի մեջ գրված անունով։ Ողջունում եմ միանշանակ։ Եվ մի հռետորական հարց էլ, ու եթե պարոն Ռուբինյանը կուզենա պատասխանի, թող պատասխանի։ Մեր բարեկրթության սահմանված այդ նորմերը այստեղ պահպանվելու է անընդհատ, անգամ կառավարության այստեղ լինելու դեպքում, թե ոչ։ Որ ասես գլխից ասեք, իմանանք, էլի, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, բարեկրթության նորմերը ունիվերսալ։